Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 155 զեկուցել 2022 թվականից վերանորոգման ընթացքի մեջ գտնվող մանկապարտեզների շինարարական աշխատանքների Երևանի համար 41 105 140 մանկապարտեզների հիմնանորոգման համար 71 48 22 23 եւ նոր հիմնանորոգված մանկապարտեզների բակերի բարեկարգման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, 2023 թվականին հանձնվել են շահագործման թվով 7 մանկապարտեզ, Էրեբունի վարչական շրջանի թիվ 71, թիվ 63, Աջափնյակ վարչական շրջանի թիվ 48, թիվ 47, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թիվ 81, Շենգավիթ վարչական շրջանի թիվ 143 և Կենտրոն վարչական շրջանի թիվ 15 մանկապարտեզները։ Ավարտված շտկումների փուլում են գտնվում ևս 8 մանկապարտեզ, նոր վարչական շրջանի թիվ 109, Աջափնյակ վարչական շրջանի 50, նոր վարչական շրջանի 110, Արաբկիր վարչական շրջանի թիվ 22, 23 մանկապարտեզները, թիվ 61 մանկապարտեզը Դավթաշեն վարչական շրջանում, տեղեկացնեմ նաև, որ 95 և 77 մանկապարտեզները թեև ավարտական փուլում են, բայց նախագծային ծավալները, մենք խոսել ենք այդ մասին, պարոն քաղաքապետ, որ ծավալները ավելի շատ են, քան նախագծով տրված է եղել, կառավարություն ենք դիմել այդ երկու մանկապարտեզների մասով, բայց դրանք էլ արդեն 95% կատարողական ունեն։ Սրանցից զատ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի թիվ 161 մանկապարտեզում տեղեկացնողի խնդիրը արդեն երկու շաբաթ է չի լուծվում, ունենք 72% կատարողական, ՄԱԶԾ ծրագրով է տեղեկացնողությունը նախագծում իրականացվում։ Ես առաջարկում եմ այս շաբաթը, եթե չկարողանանք տեղեկացնողության հարցը լուծել, հրատապ միջոցներով շին բարեկարգումը իրականացնել տեղեկացնողության հարցը, որովհետև մենք կորցնում ենք այդ մանկապարտեզը 2023-ին հանձնելը։ Սա այդպես, թիվ 74 մանկապարտեզն է, պարոն քաղաքապետ, որ կարող է չհասցնենք 2023-ին ավարտել, քանի որ 0-ից նոր կառուցվող մանկապարտեզ է, ամբողջ աշխատանքները կարվում են, բայց ձմեռային ամիսներին չեն կարողանալու արտաքին պատերի այդ վերանորոգման աշխատանքները իրականացնել, այդ ճակատային վերանորոգումը իրականացնել։ Թիվ 44 և թիվ 135 մանկապարտեզներն ունեն 70% կատարողական, որևէ խնդիր չկա, կարողանալու ենք հասցնել 2023-ին, թիվ 138 մանկապարտեզը ևս հասցնելու ենք, նաև տեղեկացնեմ, որ արտաքին պատերի երես պատման փոփոխությունը ևս իրականացնելու ենք, այսինքն նաև փոփոխությունով ենք հասցնելու, պարոն քաղաքապետ։ Թիվ 137-ում ունենք 75% կատարողական, էլի հասցնելու ենք։ Թիվ 147 մանկապարտեզը, դրա մասին մի անգամ ևս խոսել ենք, սեյսմիկ նախագծման փուլում սեյսմիկ հետազոտության արդյունքները և հիմա արված սեյսմիկ հետազոտության արդյունքները իրար չեն համապատասխանում։ Ինժեներա-երկրաբանական հետազոտություն ենք իրականացնում, շենքը ունի 90% կատարողական, բայց ունենք վթարայնության խնդիր։ Ինժեներա-երկրաբանական հետազոտության մրցույթի հայտը ուղարկել են գնումներ, բայց նաև տեղեկացնեմ, պարոն քաղաքապետ, նաև իրավական ընթացք ենք տվել նախկին սեյսմիկի հետ կապված։ 2023 թվականին մեկնարկած թվով 3 մանկապարտեզների և 4 բակերի հետ կապված ունենք հետևյալ կատարողական արդյունքները։ 2023 թվականին կավարտենք Գուրգեն Մարգարյանի անվան թիվ 41 մանկապարտեզի շենքի շինարարությունը ամբողջությամբ, կունենանք մենակ բակի շինարարության, 2024-ին բակը կավարտենք, թիվ 105 մանկապարտեզ ամբողջությամբ կհանձնենք շահագործման, թիվ 140 մանկապարտեզը կունենանք 50% կատարողական առնվազն տարվա վերջ, այսինքն երկուսը կհասցնենք, երրորդը չենք հասցնի, այսինքն կունենանք 23 մանկապարտեզ շահագործման հանձնված, 24-ը կասկածելու 74-ն է, որ կարող է ևս հասցնի։ Բակերի հետ կապված թիվ 71-ի բակը 40% կատարողական ամբողջությամբ տարվա վերջ կհասցնենք, թիվ 48 մանկապարտեզի բակը շինարարի հետ հանդիպել եմ, 80% կատարողական կտա տարվա վերջ,
Եվ 22-23 մանկապարտեզների բակի բարեկարգումը ամբողջությամբ կավարտենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես 21 հաշվեցի, վերջին երկուսը որտեղից ավելացան, որովհետև մեկը, որ նոր էինք սկսել կառուցել, այդ մեկը չէինք հասցնում, մեկը, որ ի հայտերի եկել սեյսմիկ խնդիր, այդ երկուսը, որ հանում ենք, ընդհանուր ցանկից 21 ա լինում։ Սեյսմիկից հետո ինչ զեկուցեցիք, բակեր չէին արդեն։ Սեյսմիկից հետո 41-ը, պարոն քաղաքապետ, թիվ 41 մանկապարտեզը և թիվ 105 մանկապարտեզը ևս այս տարի հանձնելու ենք։ Հա, ճիշտ է, այդ երկուսն էլ, 23, 140-ը ինչ վիճակում է։ 140-ը այս տարի 50% կատարողական կտանք, հաջորդ տարի մինչև գարուն ավարտած կլինենք, ներսին աշխատանքներ են, ներքին աշխատանքներ։ Շատ լավ, շատ լավ, այսինք այն ու ամենայնիվ բացի արդեն իսկ հանձնված 7-ից, բացի հանձնված 7-ից, նվազագույնը մենք ևս 16-ը հանձնելու ենք շահագործման այս տարի։ 8-ը շահագործման, այսինքն մեկնարկի մեջ են այս պահին, մնացածը մինչև տարեվերջ կհասցնենք։ Շատ լավ, շնորհակալ եմ հաջորդը։